Դիտորդները զբաղված են այն գործով, որով տրամաբանորեն դիտորդները պետք է։ Հանձնաժողովի անդամները էլ չեն զանգում ստեղ, ընդեղ, չգիտեմ, թիվ ասում, անուն ասում, ես ինչին բերեք են, ինչին տարեք, ինչ ինչ-որ նորմալ իրանց գործն են անում։ Գոնը մեծ մասը, հա, կամ ով էլ որ թերանում է, զգացում է, որ զուտ, չգիտեմ, չիմացության արդյունքում է թերանում, մարդիկ իրոք գերահատուկ ենդ բացառությունները չհաշված, իրոք ընտրական հանձնաժողովներում ներգրաված թե հանձնաժողովի անդամները, թե չգիտեմ, դիտորդները, վստահված անձինք լրագրողները պահում են իրենց այնպես, ինչպես տրամաբանորեն պիտի պահեն։ Այս ինչի եմ սա նշում, որովհետև սա մի քիչ բացառություն է, մենք նախկինում սենց տեսարան չենք տեսել։ Հա, նախկինում մենք տեսել ենք պահվածք մարդկանց, անգամ եթե այդ պահվածքը, չգիտեմ, ինքնին հակաօրինական չէր, բայց տրամաբանական չէր, հա, և խիստ մտահոգիչ էր ու կասկածներ հարուցող էր, հա, երբ որ հանձնաժողովի անդամը անդադ զանգում էր ստեղ, ընդեղ, չգիտեմ, ցուցակներ էր տալիս, թվեր էր տալիս, նենց որ շատ ավելի օրինական տրամաբանության մեջ է պրոցեսը։ 6-26-ում մեր դիտորդը նկատել է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության վստահված անձը չի կրում վկայականը, և այդ մասին ահազանգել է հանձնաժողովի նախագահին։ Ստեյության այդ ընթացքում վստահված անձը մեր դիտորդին կանչել է մի կողմ, փորձել է, չգիտեմ, ռազմբոր կա, և այլն, ես սպառնացել է, որ մեջբերում կտամ ակնոցս կջարդեմ, և այլն, այդպես էլ չի կրել վկայականը, ու բայց հետո քիչ անց տեղամասից հեռացել եմ։ Վերջին տվյալներով այդտեղ չէ, այդուհանդերձ մեր գնահատմամբ այս գործողություններում թե կա վարչական իրավախախտումների օրենսգրքի 40.15 հոդվածի խախտում, այսինքն հոդվածով սահմանված արարք այն է, ուրեմն առանց բեյջի տեղամասում դիտավորությամբ գտնվել է, և թե քրեական օրենսգրքի 149-րդ հոդվածով արգելված արարք այն է դիտորդի օրինական գործունեության խոչընդոտումը։ Պատրաստվում եք ինչ-որ բան ձեռնարկել։ Այո, մենք դրա մասին արդեն ազանգել ենք առաջին մասով, քանի որ արդեն մենք դրա հնարավորություն ունենք, հենց մենք էլ կդիմենք դատարան, այլևս իրավապահներին կամ ընտրական հանձնաժողովներին չենք դիմի։ Իսկ վարչական պատասխանատվության կանչելում ինքնին խնդրահարույց է, երբ ինչ-որ քաղաքական ուժեր փորձում են ոչ քարոզարշավային մեթոդներով ձայներ ապահովել։ Այսինքն, չգիտեմ, ընտրողներին տանել, բերել է ընտրական տեղամաս։ Այո, որոշ տեղեր արձանագրվել են։ Նորագյուղում է արձանագրվել, հա, հիդրոպոնիկա ինստիտուտում արձանագրվել է, Ավանում առնվազն միգուցե էլի դեպքեր կան, որ ես այս պահին չգիտեմ։ Ըստ էության կրկին ոչ ամենուր, ոչ այն մասշտաբի, որը որ եղել է նախկինում, բնավ, բայց այդուհանդերձ կա, և սա ևս կարծում եմ, որ մտահոգիչ երևույթ է, որը հեռանկարում պետք է լուծվի։ Որ ուժի կողմից է իսկ այդ ուղղությունը։ Մենք այս պահին հիմքեր չունենք պնդելու, որ դա որովից է, թե դա որ ուժի կողմից է, այսինքն կասկածներ կան։ Կասկածները որ ուղղությամբ են։ Դե քանի քվերկության օրը չի ավարտվել, ես չեմ ուզենա առանց հիմքերի, ուրեմն, քաղաքական ուժի անուն տալ, բայց այդուհանդերձ սա խնդրահարույց է, ինքնին երևույթն է խնդրահարույց։ Այսինքն, որ ինչ են մարդկանց տանում բերում, այ եթե ես իմ տատիկին տանում եմ տեղամաս, դա խնդիր չի իհարկե, բայց եթե ինչ-որ մեկ արդեն ռեյսավիկ է դառնում ու մարդկանց տանում բերում ու նույն մեքենան 4 անգամ մի ժամվա մեջ տեսնում են ընտրական տեղամասում, որ գալիս է ընտրողներ ա բերում, սա արդեն մտահոգիչ է, և սա արդեն կարող է անգամ հանցակազմ պարունակող արարք դիտվել։ Փաստորեն վստահված անձը առանց բեյջի էր այստեղ ներկա, և ինչ փորձեցիք դուք անել։ Չէր կրում, իր վերնաշապիկի վրա կամ կախված չէ իր հատկացված վկայական համապատասխան, որ ինքը վստահված անձ է, մի 1-2 անգամ զգուշացնելուց հետո ինքնակամ հեռացավ տեղամասից։ Իսկ միջադեպը եղել է, ես խառն եմ եղել այդ ժամանակ, ճիշտ ասած։ Չէ, այդ միջադեպը ավելի շուտ լեզվակրիվ միջադեպ։ Այս փոխադարձ վիրավորանքի երևի էլ է այդ տիպի։
Որ ուժի կողմից է վստահված անձը։ Վստահված անձը Բարգավաճ Հայաստան կուսակցության վստահված անձներ, դիտորդը կներեք, դիտորդը ճշտեմ կամ անկախ դիտորդ էր։ Հիմա այդ տղան այստեղ չինչքան հասկանում վստահված անձը։ Նոր լինք 10 րոպեով ներկայացավ, գրանցեցիք, 10 րոպեից հետո նորից լքեցի։